Իսկ ձեր մոտ այդ լրիվ բաժանված էր հոգսը, չգիտեմ, գիշերը արթնանալ։ Շատ, շատ։ Այսինքն լինում էր, որ դու քնած մնայիր, ինքը Բայց գիտես ոնց, Արև ջան։ Քնած էի, օրինակ, այդ կաթը պետքա տար երեխան ուտի, եւ դու քնի, քնի, ես անում եմ։ Եվա, դու մոռանում ես, որ մամա ունես։ Խնդրում եմ, այս քանի օրը չկռվեք։ Չեմ կարողանում այս աղջկա ձայնը լսել։ Ահա որ, ահա որ։ Հիմա սևը ուզում ենք պատմես։ Հետո գնացի ուրիշ մասնագետի մոտ, ինձ սկսեց դեղեր տալ։ Մաման ասում է, ասում էի քեզ։ Էդ ինչքան գրում, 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 գրում են։ Բայց երբ Եվան Վոլյայի մոտ սխալ բառ է ասել, Պետք է պահել հայրենիքը։ Ինչ գնով ուզում ա լինի։ Հետո գիտես, մենք չունենք այդ շռայլությունը չխոսելու։ Մեծ խաղ, ինչ որ գրոտեսկ, օ, Ռոմեո։ Որովհետև գիտեիր, որ ամեն ինչը քննարկվելու է, դա այնքան խանգարող է։ Բայց ինքը ուզում է, որ դա ես անեմ։ Դու այնքան լավն էիր ու բնական։ Ախր էս կյանքով չենք ապրում մենակ, ցավացրու։